Մարզական մոտենում է ավարտին, ամփոփվում են ձեռք բերված արդյունքները։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետն արդյունքներից գոհ է։ Մեր մարզիկները լավ են ներկայացել միջազգային մրցաշարերում։ Եվրոպայի և աշխարհի առաջնություններից ունենք 13 մեդալ, այդ թվում նաև ոսկի։ Ուստի քաղաքի լավագույնների ընտրությանը ներկայացված մարզիկների քանակն էլ արդյունքներն էլ տպավորիչ էին։ Մրցակցությունը բարձր։ 40 մարզիկների մարզիչների միջև բուրըն քննարկում տեղի ունեցավ։ Արդյունքում թեկնածուների ընտրությունը կայացավ ըստ կանոնակարգի։ Առաջին հորիզոնականում նախորդ մի քանի տարիներին շարունակաբար իր արդյունքները բարելավող զամբոմշամարտիկ սպորտի վարպետ Հայաստանի, Եվրոպայի չեմպիոն ու աշխարհի գավաթակիր Տիգրան Կիրակոսյանն է, մարզիչ Աղասի Գալստյան։ Իդեպ Տիգրանն ընդգրկվել է նաև Հանրապետության լավագույն 10 մարզիկների հավակնորդների թվում։ Նախարարության հայտարարած մրցույթում մեր մարզիկի հերթական համարը 11-ն է։ Նրա օգտին քվեարկելու համար հարկավոր է SMS հաղորդագրություն ուղարկել 1006 հեռախոսը համարին նամակի բաժնում նշելով 11 թիվը։ Վանաձորի մարզիկների լավագույն տասնյակի երկրորդ հորիզոնականում նույն մարզադպրոցի սան Հայաստանի Հանրապետության առաջնությունների չեմպիոն, Եվրոպայի մեծահասակների առաջնության բրոնզե մեդալակիր Արսեն Ղազարյանն է, մարզիչը Գագիկ Ղազարյան։ Լավագույն երիակը եզրափակում է կրկին սամբոմշամարտիկ Հայաստանի Հանրապետության մեծահասակների առաջնության չեմպիոն, աշխարհի մեծահասակների առաջնության բրոնզե մեդալակիր Արթուր Մանուկյանը, մարզիչ Անատոլի Ավետիսյան։ Չորրորդ հորիզոնականում ազատ մշամարտի Եվրոպայի երիտասարդների առաջնության արծաթե մեդալակիր, Հայաստանի մեծահասակների առաջնության չեմպիոն, Հայաստան մարզակումբի սան Հովանես Մաղաքյանն է, մարզիչը Ժորա Հովանիսյան։ Հինգերորդը Եվրոպայի երիտասարդների առաջնության բրոնզե մեդալակիր, Հայաստանի Հանրապետության երիտասարդների առաջնության հաղթող Էրիկ Հարությունյանն է, մարզիչ Արտյոմ Մելքոնյան։ Վեցերորդ տեղով աղջիկների շքերթը բացում է ատլետ Էլլա Դալավերդյանը, Եվրոպայի թիմային առաջնության երկրորդ և երրորդ, իսկ մեծահասակների առաջնության առաջին տեղերի դափնեկիր, մարզիչ Գոհար Նազարյան։ Յոթերորդ տեղում Լիլիթ Հարությունյանն է, Եվրոպայի թիմային առաջնության բրոնզե մեդալակիր, Հայաստանի Հանրապետության մեծահասակների և միջազգային առաջնությունների հաղթող, մարզիչ Արթուր Ղազարյան։ Ութերորդ հորիզոնականում ազատ մշամարտիկ Նարեկ Սիրունյանն է, Հայաստանի Հանրապետության մեծահասակների առաջնության առաջին և միջազգային մրցաշարերի երկրորդ և երրորդ մեդալակիր, մարզիչ Ժորա Հովանիսյան։ Լավագույն տասնյակը եզրափակում են բռնցքամարտիկներ Արման Դարչինյանը, Եվրոպայի առաջնության մասնակից, Հայաստանի Հանրապետության մեծահասակների առաջնության չեմպիոն, մարզիչ Բագրատ Ավոյան և Գառնիկ Պապիկյանը, Հայաստանի Հանրապետության մեծահասակների առաջնության չեմպիոն, մարզիչ Արմեն Պապիկյան։ Պատանիների լավագույն երիակը գլխավորում է սամբոմշամարտիկ Հայաստանի Հանրապետության պատանիների առաջնության առաջին, Եվրոպայի առաջնության երկրորդ և աշխարհի առաջնության 5-րդ տեղերը զբաղեցրած Նարեկ Դալակյանը, մարզիչ Գագիկ Ղազարյան։ Երկրորդը բռնցքամարտիկ Եվրոպայի պատանիների առաջնության բրոնզե, Հայաստանի Հանրապետության ավագ տարիքի պատանիների առաջնության ոսկե մեդալակիր Արթուր Ուլիխանյանն է։ Երրորդը կրկին բռնցքամարտիկ Եվրոպայի կրտսեր տարիքի պատանիների առաջնության բրոնզե, Հայաստանի Հանրապետության առաջնության ոսկե մեդալակիր Գևորգ Կոստանյանը։ Իդեպ լավագույնները միանվագ արժանանում են դրամական պարգևի, իսկ լավագույն հնգյակի և պատանիների երյակի մարզիկները ամսական նպաստի։ Տարվա լավագույն մարզիչը Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Աղասի Գալստյանն է, լավագույն մարզական կազմակերպությունը ՕՀՄՄԴ-ն, լավագույն վետերան մարզիկ Նազատ Մբիշ Ժորա Հովանիսյանն է, մարզական թիմը Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցի հանդբոլի թիմը, որ հանդբոլի 2017 թվականի տղամարդկանց առաջնությունում գրավել է երկրորդ տեղը, մարզիչ Արարատ Բարսեղյան։ Լավագույն հաշմանդամ մարզիկներն են դահուկորդ Սիփան Ծաղկյանը և ձյուդո մշամարտիկ Ռոբերտ Գևորքյանը։ Տարվա ընթացքում ցուցաբերած մարզական միջոցառումների ակտիվության, առաջնությունների գրանցած արդյունքների
Կույքային հագեցվածության և այլ ցուցանիշների համադրմամբ Վանաձորն այս տարի ճանաչվել է լավագույն մարզական համայնք։ Քաղաքի լավագույն մարզիկների մեծարման հանդիսավոր արարողությունը տեղի կունենա դեկտեմբերի 22-ին ժամը 15:00-ին Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։